Բարի վերադարձ առաջին ծրագիր շարունակում ենք մեր եթերը եւ անդրադառնում ենք մի շատ հետաքրքիր ծրագրի։ Եվ այսպես, օրերս Նիդերլանդների լուսավոր ապագա հիմնադրամը երիտասարդների փոխանակման իր հերթական միջազգային նախագիծն իրականացրեց Հայաստանում միջմշակութային հաղորդակցություն թեմայով։ Ծրագրի նպատակն է ոչ ֆորմալ մեթոդների կիրառման արդյունքում զարգացնել գիտելիքներն ու փորձը միջմշակութային հաղորդակցության ոլորտում, հնարավորություն ընձեռել հայ եւ այլազգի երիտասարդներին համագործակցել եւ միասին զարգացնել գիտելիքները։ Եվ այս առիթով մեր տաղավարում են Նիդերլանդների լուսավոր ապագա հիմնադրամի նախագահ Մարիամ Կիրակոսյանը եւ Հայաստանի թիմի անդամ հանրային կապերի պատասխանատու Լուսինե Գրիգորյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի Լավ, շնորհակալություն, դուք ինչպես եք։ Լավ, կհամաձայնեք, չէ՞ որ այստեղի առավոտներն ավելի ջերմ ու տաք են, քան Նիդերլանդներին։ Միանշանակ։ Փորձում ենք որքան հնարավոր է երկար վայելել այդ առավոտները։ Դուք այնտեղ եք ապրում։ Այո։ Եկեք մի քիչ խոսենք Նիդերլանդների լուսավոր ապագա հիմնադրամն ինչ է իրենց ընդհանրապես ներկայացնում եւ ինչ գործունեություն է ծավալում։ Ինքը հասարակական կազմակերպություն է, հիմնադրամ է, շահույթ է հետապնդող, տեղական պրոյեկտներ ունենք Նիդերլանդներում, քաղաքապետարանի հետ ենք աշխատում, կրթության, գիտության եւ մշակույթի նախարարության հետ ենք աշխատում, ինչպես նաեւ Եվրամիության ներքո Սոլիդարիտի նախագծեր ունենք երեխաների, երիտասարդների, նույնիսկ ծերերի համար, այսինքն տեսնում ենք ինչ պահանջարկ կա, օրինակ կոവിഡ്ի ընթացքում սովորեցնում էին մեր կամավորները ծերերին, թե ինչպես on-line գնումներ կատարել եւ այլն։ Այսինքն տեսնում ենք ինչի կարիք ունի մեր շրջապատը, այս դեպքում Zuid-Holland ենք ասում, հա, Ամստերդամ, Ամստելֆեին այդ հատվածը եւ հետեւաբար պրոյեկտներ ենք իրականացնում։ Ինչպես նաեւ ունենք միջազգային նախագծեր։ Նախագիծը առաջին անգամ է Հայաստանում իրականացվում։ Ոչ, 2017 թվականից ենք իրականացնում այս ծրագիրը։ Դե պատմենք այս տարվա փորձի մասին, փորձառության մասին։ Այո, այս տարի մեծ նախագիծ ենք իրականացրել, խորագիրը մենք բոլորը ժպտում ենք մի լեզվով, այսինքն նպատակներ, որ տարբեր ազգի երիտասարդներ միավորվեն Հայաստանում, փորձի փոխանակում լինի, իրար կուլտուրաները փոխանակեն, ինչպես նաև լեզուներ իրար սովորացնեն, որ օրինակ ես գնամ Վրաստան կամ Իսպանիա, գոնե բազային կարողանամ ինչ-որ ձևով խոսեմ, չասեք խոսեմ, Շփվեմ, հաղորդակցություն։ Այո։ 7 երկիր։ 7 երկիր։ Որոնք են։ Այո, Նիդերլանդներ, Վրաստան, Հայաստան, Ուկրաինա, Իսպանիա, Ֆրանսիա, Հորդանան։ Նաև Լիբանաններ ներգրավված, բայց այս պահին Լիբանանը չկարողացավ գալ։ Լուսինե, դուք հայաստանյան թիմի անդամն եք, այսինքն հանրային կապերի պատասխանատու էստեղից։ Այո։ Ինչքանով եք դուք էստեղ գնահատում իրավիճակը կապված հենց այս կետի հետ։ Շատ լավ, ես առաջին տարին եմ, որ մասնակցում այս ծրագրին, նախորդ տարի որպես լրագրող նկարահանում է իրականացնում եւ Մարիամ ինձ առաջարկեց միանալ ծրագրին, քանի որ տեսավ, որ մեծ հետաքրքրությամբ եւ ողջավորությամբ եմ ծրագիրը նկարահանում, քանի որ այս տարի արդեն որպես ծրագրի մասնակից էի ու քանի որ ինքս լրագրող եմ, Մարիամն առաջարկեց, որ կարող եմ նաեւ զբաղվել լրագրողների հետ աշխատանքով, հաղորդակցության հետ կապերով, ընդհանրապես լուսաբանմամբ եւ որոշեցինք բացի մասնակցությունից նաեւ դա անել, քանի որ բոլոր յուրաքանչյուր մասնակից ծրագրի մեջ ունի որոշակի գործառույթ եւ եթե որևէ մեկը օրինակ ես լավ եմ լրագրությունից եւ լրագրողների հետ աշխատանքը կարող եմ ապահովել, դրանով եմ զբաղվում։ Եթե ուրիշ ինչ-որ մեկը լավ է ինչ-որ բանից, այսինքն մենք բացի մասնակից լինելով փորձում ենք նաեւ ինչ-որ կերպ օժանդակել ծրագրին, դա նաեւ ծրագրի լավագույն կողմերից մեկն է, որ մեզ եւ մեր մասնագիտական ձեռքբերումներում է օգնում եւ նաեւ մենք ենք ծրագրին օժանդակում ինչ-որ հարցերով։ Մենք բոլոր ժպտում ենք մի լեզվով։ Ինձ հետաքրքիր է այդ հաղորդակցությունը մասնակիցների մեջ ոնց է լինում։ Դուք երբ որ կողքից նայում եք, իրենք միջմշակութային սենյակներում են ապրում, այսինքն իրենք գալիս են տարբեր ազգեր, մի երկրից մի քանի մասնակից ու իրանք չգիտեն ում հետ են մի սենյակում մնալու։ Մենք իրենց հետ մինչև գալը բնականաբար խոսում ենք, տեսնում ենք ով ինչ ֆորմատի է, ով ինչ է ուզում ստանալ ծրագրից ու հետեւաբար իրենց կոմբինացիաներով սենյակներում տեղավորում են իհարկե աղջիկները առանձին, տղաները առանձին, բայց ընդհանուր առմամբ պատկերացնում ենք թե ով ումից ինչ ունի սովորելու եւ անգլերեն են իրենք շփվում իրար հետ։ Այս ծրագրին մասնակցելու համար պարտադիր չի շատ լավ անգլերեն իմանալ։ Նպատակներից մեկը այն է, որ մարդը իր կաղապարներից դուրս գա, սխալներով փորձի անգլերեն խոսել, հարցնել եւ այլն։ Այսինքն մեր ծրագրի շրջանակներում ամոթ ասված չկա եւ ընդհանրապես չենք քննադատում իրար, մեկը մի բանից է ուժեղ, օրինակ ունենք երիտասարդներ, ովքեր խնդիրներ ունեին, ուզում էին իրենց ինքնագնահատականը բարձրացնել, որտեղ իրենց աշխատանքում դա իրենց խանգարում էր։ Օրինակ Ֆրանսիայից ունենք մասնակից Իրիսը, ով թատերական բեմադրություն
ընտրություն էր գրել 2 տարի առաջ ու այնուհետև չէր կարողացել շարունակել, որովհետև ինքնավստահության պակաս ուներ։ Ինքը ծրագրից վերադառնալուց հետո ուղարկեց մեզ, որ արդեն սկսել է գրել։ Այսինքն դա նպատակ չէր ծրագրի, բայց նաև մարդը գտավ իր համար ինչ-որ օգտակար մի բան։ Այն նպատակներից խոսեցիք, այստեղ նշված է ոչ ֆորմալ մեթոդներ։ Որոնք են այդ ոչ ֆորմալ մեթոդները։ Այսինքն նայեք դպրոցական ստանդարտներով հիմնականը Նիդերլանդներում նույնպես ոչ ֆորմալ է ուսուցումը դպրոցներում։ Հայաստան, Վրաստան, Ռումինիա նման երկրներում բնականաբար դեռ այդպիսի ուսուցում չկա ու շատերը կարծում են, որ ոչ ֆորմալ ուսուցման շրջանակներում դու չես կարող ոչինչ սովորել։ Մենք համոզված ենք հակառակում, որ ոչ ֆորմալ մթնոլորտ, այսինքն մարդը հոգնած կարող է նստել գետնին։ Օրինակ, հա, ամենակիչը ինքը կարող է պարտադիր ինչ-որ sense ձեռք բարձրացի ինչ-որ բան ասի հումորային մթնոլորտում հարցեր տալու ունակություն, ակտիվություններ, եթե տեսնում եք հոգնում ենք, այո, ունենք ակտիվություններ, ուրախ ակտիվություններ, որի շրջանակներում իրար ճանաչում ենք կամ ուրախանում ենք, մի հատ ռելաքս ենք լինում, շարունակում ենք։ Refresh։ Այո, փորձում են ավելի ազատ, հա, ազատ թողնել, որպեսզի մարդը կարողանա նաև այդ process-ի ընթացքում իր եսը արտահայտել։ Այո, այլ օրինակ բերեմ, ասենք եթե տրեյնինգ կուրս, իհարկե Եվրամիության շրջանակներում ունենք նաև տրեյնինգ կուրսեր, որոնք լուրջ sense ինչ որ հերթականությամբ սովորում են, այո, այս պարագայում ունենք facilitator Նանեն, ով խմբերի է օրինակ բաժանում միջազգային եւ առաջադրանքներ է տալիս, այդ շրջանակներում իրենք իրար հետ խոսում են, քննարկում են, ինչ որ բան են ստեղծում, օրինակ բրենդ են ստեղծում, ինչ որ լեզվով սկսում են խոսել, օրինակ սուպերմարկետում երգեր են սովորում, որտեղ այո, հոլանդացիները համոզված են, թե ուզում ես լեզու սովորես, դու պիտի սկսես երգել այդ լեզվով։ Այո, իսկ տարիքային սահման կա։ Մինչև 30 տարեկան, 18-ից 30, բայց խմբերի ղեկավարները կարող են 30+ լինել։ Դա թույլատրվում է։ Իսկ ընդունելությունը ինչպես է արվում, այսինքն ինչպես են ձեզ գտնում, երբ են գտնում, ինչքան ավելի շուտ պետք է դիմել ծրագրի մասնակցելու համար։ Մենք ունենք social media team, ով բացում է call-ը, այսպես ասած, հայտարարում է, որ արդեն բաց է նախագիծը։ Մեր անդամներն են հիմնականում դիմում, ինչպես նաև դրսից մարդիկ։ Կազմակերպությունների հետաքրքրությունը այս ծրագրերում, որտեղ ունենք մի շարք գործընկեր կազմակերպություններ, այն երիտասարդները, ովքեր գալիս են, իրենք ուղարկվում են մեր գործընկերների կողմից, տվյալ երկրներից, հա։ Իրենք էլ բացում են հայտարարությունը, իրենց անդամներին են առաջնային տեղը տալիս եւ հետո արդեն դրսից դիմաց մարդկանց։ Սա նաեւ մոտիվացիա է երիտասարդներին հետագայում տեսնել, հավես ծրագիրը ես էլ եմ ուզում մասնակցեմ, առաջնային տեղերում լինեմ եւ սոցիալական որևէ ծրագրի մեջ ներգրաված լինել որպես կամավոր։ Դա նույնպես մոտիվացիա է նրանց համար։ Մեր երկրից հետաքրքրությունը մեծ է։ Շատ մեծ է, շատ։ Մենք բացել էինք հայտարարությունը, ուզում էինք տեսնենք ինչքան մարդ կդիմի, շատ մարդիկ են դիմել եւ մենք մի քանի հոգի դրսից մարդ ենք ընդունել, ոչ կազմակերպության անդամ, ովքեր արդեն դարձել են կազմակերպության անդամ։ Այս դա է ուզում ասնել, Լուսինե, երբ որ դուք ուղղակի լուսաբանում եք սա, նայում եք այս ամենին այլ տեսանկյունից եւ դիտանկյունից, հա, հիմա արդեն կազմակերպության անդամ եք եւ ինքներդ եք իրականացնում այն ինչ որ առաջ ուղղակի լուսաբանում եք։ Ինչ փոխվեց ձեզ համար եւ որ անկյունը արդեն դարձավ ավելի հետաքրքիր։ Բնականաբար լրիվ այդ տեսանկյունից ենք նայում, երբ որ ես լուսաբանում եմ, սա որպես աշխատանք է ավելի դիտարկում, բայց երբ որ սկսեցինք շփվել մյուս ժողովուրդների հետ, հասկանալ օրինակ ինչպես է մտածում Հորդանանի իմ տարիքի երիտասարդը, որի հետ երբևէ հնարավորություն չի եղել շփվելու, կամ ունենք Հնդկաստանից մասնակից, որոնց մշակույթը լրիվ տարբերվում է մեր մշակույթից, իրենք ուտելու ուրիշ մշակույթ ունեն, իրենք խոսելու, իրենք ինչպես են աղոթում, որովհետև ինքը ուներ օրինակ հստակ ժամեր աղոթելու ու ընդհանրապես երգերը եւ այլն շատ հետաքրքիր էր ու ես հասկացա, որ որպես հայ երիտասարդ, ով որ հնարավորություն քիչ ունի այստեղ մասնակցելու նման ծրագրերի, շփվելու միջազգային երիտասարդների հետ, միջազգային տարբեր երկրներից, այս ծրագիրը հնարավորություն է տալիս, որ դու կարողանաս իմանալ, թե տարբեր երկրներում, աշխարհի տարբեր ծայրերում քո տարիքի քեզնից մի փոքր ավելի մեծ, մի փոքր ավելի փոքր տարիքի մարդը, աղջիկը կամ տղան ոնց է մտածում, ոնց է վերաբերվում օրինակ այն նույն հարցին, որին որ դու չգիտեմ, օրինակ հնարավոր է իրենց մեր մշակույթում օրինակ մենք շփվելուց շատ հաճախ իրար գրկել, ձեռք տալ ունենք, չէ՞, այդպես, բայց իրենց դեպքում օրինակ դա անսովոր է, երբ որ դու կարող ես խոսել ու իրենց այսպես կպնել, իրենց մտածում որ ինչ որ այլ բան կա այստեղ ու բավականին հետաքրքիր է, երբ որ դու բացատրում ես իրենց ու ինձ համար նաև շատ կարևոր է լինելով հայաստանյան
խմբի անդամ ցույց տալ Հայաստանը մենք ունեինք Երևանյան օր ու շատ ողջավորված էին բոլորը եւ իրենք մեծ մասը ասաց որ իրենք նորից հետ են գալու Հայաստան, ուզում են գան այստեղ, ուզում են գան այստեղ նոր տարի նշեն, ուզում են ընտանիքի հետ գան, որովհետեւ իրենց հայկական մշակույթը Հայաստանը առհասարակ հայերը շատ են դուր եկել ու իրենք չէին մտածում որ կարա այսքան արևոտ երկիր լինի Հայաստանը։ Ու այդ շատ կարեւոր էր։ Մի ավելացում անեմ, Լուսինեն ասեց Հնդկաստան, ես չեմ թվել իմ խոսքի մեջ Հնդկաստանը, իրականում երկիրը չի մասնակցում ծրագրին, բայց մեր Նիդերլանդների գործընկերներից մեկը, ով մեր կազմակերպության անդամ է, ինքը հենց հնդիկ է, այսինքն ինքը Նիդերլանդներն էր ներկայացնում, բայց լինելով հնդիկ ու հետևաբար իր կուլտուրան եւս ցույց էր տալիս ավտոմատ։ Ու նաև Երևանի օրվա հետ կապված մի ավելացում կուզենայի անել, այս ծրագիրը բնականաբար ոչ մի քաղաքական հետապնդում չունի, մենք ուզում ենք մեր երկիրը ցույց տալ, մեր ցավի մասին բարձրաձայնել, բայց իրավունք չունենք ըստ մեր շրջանակների, հա, այդ ամենը մարդկանց պրոպագանդել եւ այլն, բայց այս տարի առանձնահատուկ էր, որովհետեւ երիտասարդները հենց իրենք մոտեցան ու ասացին, որ ուզում են գնան ծիծեռնակաբերդը տեսնեն, որը մեզ համար շատ զարմանալի էր, իրենք հետազոտել էին պատմությունը եւ այլն, ասին մենք ուզում ենք գնանք, մենք բնականաբար կազմակերպեցինք մեր միջոցներով ու իրենք գնացին, լացում էին, ունեին աղջիկով կիսով հայեր, բայց երբևիցե չէր խոսել հայերեն, Հայաստանում չէր եղել, Իսպանիայից էր։ Մի խոսքով շատ հուզիչ էր ու կարծում եմ տպավորիչ իրենց համար։ Շատ լավ, երբ խումբը գալիս է Հայաստան, ովքեր են այստեղ նրանցով զբաղվում, ովքեր այստեղից են հավաքվում կամավորականները, թե այնտեղից գալիս են։ Այո, տեղական կազմակերպությունը Promising Youth խոսունալից երիտասարդություն, ինչպես նաև մեր որպես դիմորդ կազմակերպություն, մենք հիմնական կազմակերպիչն ենք, մենք ենք մեր ներդրումը կազմակերպչական ունենում ենք, ունենք մեծ աշխատանքային ռեսուրս, որը կիրառում ենք Հայաստանում եւս։ Եվ հյուրանոցային անձնակազմն է մեզ իրականում շատ օգնում։ Իսկ հակառակը լինում է, որ այստեղից հայ երիտասարդներին գործեք Նիդերլանդեր ծրագիրը իրականացնեք այնտեղ։ Մեր կազմակերպության շրջանակներում ոչ, ինչու, որովհետև մեզ համար այս պահին դա հետաքրքիր չէ։ Մենք այսպես ենք Եվրամիությանը ներկայացնում, թե ինչու Հայաստանում, որովհետև Հայաստանում օրինակ մեր բյուջեի սահմաններում մենք կարող ենք հոստելում չպահենք մարդկանց, այլ հյուրանոցային շատ լավ պայմաններում, իսկ երբ մարդը գալիս է ու լավ պայմաններում է ուտում, ակտիվությունների մասնակցում, քնում, դա նաև երկրի մասին է իր տպավորությունը ստեղծում ու հետևաբար ու հուսով եմ խնդիր չի լինի, բայց եթե ես հայ եմ, բնականաբար ես ուզում եմ ծրագիրը բերել Հայաստան, որտեղ մարդիկ կան ընդհանրապես չգիտեն ինչ է Հայաստանը, որտեղ է գտնվում, ինչ պատմություն ունի, բայց գալուց առաջ հետազոտում են, հասկանում են, այսինքն մենք այս ձևով նաև որոշ չափով պրոպագանդա ավելի ճանաչել եք դարձնում Հայաստանը։ Դե որպեսզի այս ամենը նաև հետո արդեն ծրագիրը ավարտելուց հետո նշելու առիթ լինի, ձեզ առաջարկում եմ Իջևանի Սարգոն Կարմիր Չորգինին թիմով կնշեք։ Անպայման, բնականաբար հաջողություն։ Սա դեռ ամենը չէ, քաղցրա սերների համար MG Suite-ը ձեզ տալիս է այս քաղցր գեղեցիկ համեղությունները եւ բնականաբար կողմնակիցը հաստատ կլինեք առողջ սնունդի, այնպես որ Իրինթ Նատուրալը պարենային on-line խանութ է, որտեղից գյուղ մթերք կարող եք ձեռք բերել անմիջապես գյուղից եւ կհարցնեն ձեր տուն հենց նշված հասցեից։ Սա շատ հետաքրքիր է մեր ծրագրի շրջանակները։ Այս քարտերի միջոցով էլ ինչ որ կգնեք 20% կզեղչվի։ Ուզում ձեզ նաեւ նվիրել բացիկներ, արևոք բացիկները, որոնք կարող եք նվիրել ձեր սիրելիներին, որտեղ իրենք նախատեսված են հենց սիրելի մարդկանց համար։ Ծաղիկների եւ նվերների հետ մեկտեղ նվիրեք այն խոսքերը, որոնք ուզում եք ասել, բայց մի տեսակ ամաչում է գրել։ Այստեղ երկուսը կան, տեզերքը զգում են երկուսով, շատ հայտնի երգից է Հայկոյի եւ բնականաբար Նունե Եսանի երգից մենակ ես ինձ պակասում սիրահարվել ու մնալ արթուն։ Դուք որոշեք, որը ում եք ստացանք, առաջի անգամ է որ ես Շնորհակալություն ձեզ, գեղեցիկ առավոտվա համար ու լավ միջոցառման համար։ Բարի ընթացք ծրագրին։ Շնորհակալ ենք։ Կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք։